Պաշտպանության բանակի կենտրոնական ենթակայության զորամասերի ներգրավմամբ անցկացվել են մարտավարական զորավարժություններ, որոնց նպատակն է կատարելագործել ներգրաված ստորաբաժանումների եւ միջոցների մարտական ներդաշնակության մակարդակը, ստուգել զորամասերի մարտական պատրաստությունը, զորքերի մարտական կիրառման արդյունավետությունը եւ բարձրացնել սպաների, հրամանատարների, կառավարման մարմինների գործնական ունակությունները, ժամանակակից մարտի կազմակերպման, զորքերի անընդհատ կառավարման ստորաբաժանումների զորատեսակների եւ ծառայությունների միջև փոխգործակցության իրականացման, ինչպես նաև համակողմանի ապահովման ուղղությամբ։ Բանակային տարվա կարևորագույն միջոցառումն իրականացվեց 4 փուլով եւ գտնվեց Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Լևոն Մնացականյանի մշտական ուշադրության կենտրոնում։ Զորավարժությունների առաջին փուլի ընթացքում ներգրաված զորամասերը բերվել են մարտական պատրաստության բարձր աստիճանի եւ զբաղեցրել կիրառման շրջանները։ Հետագա փուլերի ընթացքում իրականացվել են պաշտպանական մարտերի վարումը, ստորաբաժանումների անընդհատ ղեկավարումը, մարտական դիրքերի ամրացումը եւ հակառակորդի դիվերսիոն ներթափանցման խմբերի դեմ պայքարը։ Խառապուլ զորավարժությունների վերջին փուլում մարտականին առավելագույնս մոտեցված պայմաններում խաղարկվել է մխրճված հակառակորդի ջախջախումը, առաջնագծի վերականգնումը, հարձակման զարգացումը եւ բարենպաստ բնագծերի գրավումը թեմայով մարտական հրաձգությամբ զորավարժություն, որին հետևել են Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանը եւ բարձրաստիճան պաշտոնյաներ։ Պաշտպանության բանակի կենտրոնական խմբավորման զորամասերի հրամանատարության հմուտ ղեկավարման, կրակի կառավարման, հետախուզական, ինժեներական, հրետանային եւ հակաօդային ստորաբաժանումների անհրաժեշտ փոխգործակցության կազմակերպման շնորհիվ ներգրաված անձնակազմը հաջողությամբ եւ նախանշված ժամկետներում կատարել են առաջադրված մարտական խնդիրները եւ գրանցել բարձր արդյունքներ։ Ամփոփելով եւ վերլուծելով զորավարժության արդյունքները, կարելի է արձանագրել, որ առաջադրված եւ զորավարժության պլանով նախատեսված բոլոր խնդիրներն իրականացվել են հաջողությամբ։ Ներգրաված անձնակազմն ու ղեկավարությունը պայմանական մարտադաշտում ցուցադրել են մարտավարամասնագիտական, ֆիզիկական եւ բարոյականային պատրաստության գերազանց մակարդակ եւ մարտունակության բարձր աստիճան, ինչն էլ եւս մեկ անգամ փաստում է, որ հակառակորդի հնարավոր ագրեսիայի դեպքում պաշտպանության բանակի զորամասերը պատրաստ են պաշտպանական հաջող մարտեր իրականացնել եւ հետ չպրտել հակառակորդին արժանի հակառված հասցնելով։ Դավիթ Դավթյան, Հարություն Մկրտչյան, Սամվել Թոմասյան, Մասիս Բեգլարյան, Զինուշ